Ցանկացած մեծ պետություն ուժային կենտրոն տարբեր տարածաշրջաններում ուժում է իր դաշնակիցներն ունենա եւ իր ազդեցությունը տարածի այդ տարածաշրջանում այդ պետության միջոցով, որտեղ բոլորի վրա մեծ ազդեցություն չես կարող թողնել։ Իմ կարծիքով անցյալ 30 տարվա ընթացքում Ռուսաստանի Դաշնությունում տպավորություն է, որ այդ Կովկասյան տարածաշրջանում հարավային Կովկասում իր հենարանը Հայաստանի Հանրապետությունն է, բայց իշխանությունը փոխվելուց հետո բազմաթիվ փոքրիկ դետալներից սկսված մինչև առանցքային իշխանության ներկայացուցիչների կողմից հայտարարություններ իրենց մոտ հստակ տպավորություն ստեղծվեց, որ բազմաթիվ հարցերում այդքան էլ հուսալի չենք, բայց ինքս ամեն ինչը փոխադարձ երկկողմանի հարաբերություններ են եւ ցանկությունները յուրաքանչյուրի կողմից ավելի շատ է, դու պետքա նայես ինչքան ես դու թույլ տալիս։ Եթե այստեղ ղեկավարը այնպեսին է, որ թույլ է տալիս, իհարկե կարա Ռուսաստանի Դաշնությունը սկսի զանգերով մեր քաղաքականությունը որոշել։ Եթե թույլ չի տա, ուրեմն կլինի լավ հարաբերություններ, դաշնակցային հարաբերություններ, ռազմավարական գործընկերություն, բայց զանգերը կլինեն այնքանով, ինչքան որ դու թույլ ես տալիս։ Այսինքն ընկերությունը բոլորս գիտենք, որ պիտի փոխադարձ լինի։ Հետո Ռուսաստանից մենք շատ բաներ պահանջելով, մենք մոռանում ենք, որ շատ բաներ պետք է նաև մենք անենք, որպեսզի ընկերդ քո կողքը։ Ես դա եմ